24-ամյա Նարեկ Հակոբյանը դեռևս փոքր հասակից զբաղվել է սպորտով, սակայն թեթև ատլետիկա սպորտաձևին առավել լուրջ սկսել է մոտենալ զինվորական ծառայությունից վերադառնալուց հետո։ 2012 թվականի մարտ ամսից Նարեկը դարձել է Հայաստանի Հանրապետության 38 ռեկորդների հեղինակ և Հայաստանի Հանրապետության արտասովոր շարժողական գործունեության նվաճումների հանձնաժողովի կողմից արժանացել է հավաստագրերի, գրանցվել է դյուսհանձնագրքում։ Մի քիչ պատահականորեն, բայց որ սպորտից հեռու չի եղել, մանուկ հասակից հետ զբաղվել է, բայց ոչ պրոֆեսիոնալ ձևով, զբաղվել է ծառամարտով, կարատեով, թեթև ատլետիկայով, թեթևակի, և մի անգամ բանակ գնալուց հետո, նոր մի անգամ հեռուստատեսությամբ հաղորդում նայելուց հետո, Հայաստանցի տղեր, որ Գինեսի ռեկորդ էր անում նորից, ասեց, ես սա մանուկ հասակում մի քանի տարի առաջ, 7-8 տարի առաջ այս վարժությունն արել եմ և մի քանի անգամ ավելի շատ, քան այս տղան, մի քիչ չհավատալով, բան փորձեց անել, մենք մի քիչ ստիպեցինք դադարեցնել, բայց տեսանք, որ իրոք կարող է, բաներ ունի, նման շնորհներ։ Նարեկը հայտ է ներկայացրել նաև Գինեսի ռեկորդների գրանցման լոնդոնյան գրասենյակ 4 վարժություններում համաշխարհային ռեկորդներ գրանցելու նպատակով։ Փորձել եմ կատարեմ 3 ռեկորդ։ Առաջինը փորձել եմ 1 րոպե 1 ոտքով դուքանից կատարեմ։ Երկրորդ վարժությունը 1 ձեռքի 2 մատով գենի ժիմ։ Իսկ երրորդ վարժությունը կփորձեմ թարդ դաստակի դրա մի րոպեում էլի գենի ժիմ։ Վանաձորցի մարզիկը վարժություններն սկսեց 1 րոպեում 1 ոտքի վրա կքանիստ կատարելով 51 անգամ։ Իր գրանցած ցուցանիշով Նարեկը գերազանցեց իտալացի Սիլվիո Սարբայի ցույց տված արդյունքին, ով նույն վարժությունը 1 րոպեում կատարել էր 47 կքանիստով։ Հենում ծալում 1 ձեռքի 2 մատների վրա վարժությունը Նարեկ Հակոբյանը կատարեց 1 րոպեի ընթացքում 51 անգամ, կրկին գերազանցելով եգիպտացի Մուհամեդ Ալիին, որը նույն վարժությունը կատարել էր 46 անգամ 1 րոպեի ընթացքում։ Հենում ծալում 1 ձեռքի թարսված դաստակի վրա վարժությունը Նարեկին հաջողվեց կրկին 1 րոպե ժամանակահատվածում կատարել 61 անգամ։ Գինեսի ռեկորդների գրքում գրանցվելու հայտ ներկայացրած 17-ամյա Արսեն Մախսուդյանը ևս գրանցեց փայլուն ցուցանիշ՝ 10 կիլոգրամ 300 գրամ կցագնդերով բիցեպսի վարժությունը 77 րոպեում կատարեց 2200 անգամ։ Առաջին անգամ այս վարժությունը կատարել է 55 րոպեում 1500 անգամ։ Անի Աղաջանյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։